Ռոստովանել։ Համեցեք, պարոն Գրիգոր։ Վարչապետ, ուզում եմ ավելացնել պետական պարտքի հետ կապված, որովհետև ինքը այնտեղ քննարկվող թեմա է եւ ամենայն հավանականությամբ բյուջեի նախագծի քննարկման ֆոնին էլի շատ քննարկվի։ Այստեղ ես ուզում եմ արձանագրում անել, որ ինչ որակա ունեցել, ոչ թե դիսկրետ չափն է այդքան կարևոր, այլ շատ կարևոր է, թե ինչ որակա ունեցել կառավարումը պետական պարտքի, և կարծում եմ դա շատ կարևոր է, և պետք է արձանագրենք, որ վերջ տարիներին պետական պարտքը Հայաստանի Հանրապետության շատ արդյունավետ է կառավարվել, և դա ես ասում եմ ոչ միայն զուտ համակցությամբ մեր բյուջեի հարկեր հնա, հարկերի ծավալի աճ եւ այլն, ընդհանրապես եթե համադրենք այլ երկրների հետ, մեր ցուցիչները բավականին լավն են, եւ այդ իմաստով ֆիսկալ տարածության մասով մենք ունենք շատ դրական եւ շատ պոզիտիվ արդյունք, եւ նախագծում նույնպես այն չափերը, որոնք հաջողվել է ստանալ, մոդելավորել, ես կարծում եմ շատ ադեկվատ են եւ վկայում են վերջին տարիների արդյունավետ կառավարման մասին պարտքի։ Շատ ճիշտ դիտարկում եմ, պարոն Գրիգորյան, եւ դա գործնական ապացույցներ էլ ունի։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2021 թվականի հունվարին, այսինքն պատերազմից 2 ամիս հետո, մենք միջազգային ֆինանսական շուկայից $700 միլիոն ներգրավեցինք, այսինքն եկեք մենք տենց ասում ենք, բայց այդ ետ պատերազմական խառը իրավիճակում երկրի ֆինանսական ետ-քովիդյան, երկրի ֆինանսական համակարգը ինչ վստահություն պետք է ներշնչի, ներդրում, որտեղ մարդը փող է տալիս, հույս ունենալով, որ դրանից շահույթ է ստանալու, այսինքն այդ գեղեցիկ աշկերտի համար չեն այդ գումարը տալիս, այսինքն ներդրում են անում կոնկրետ, եւ երբ որ ասում են օտար երկրա ներդրում, օտար երկրա ներդրում, դա ամենաուղղակի կամ ձևերից մեկն է օտար երկրա ներդրման, եւ այն ժամանակ, եթե չեմ հիշում, առաջարկը ավելի մեծ էր, մենք եթե ճիշտ եմ հիշում, 3 միլիարդ մեզ առաջարկում են, բայց մեզ այդ պահին պետք էր 700 միլիոն, եւ մենք 700 միլիոն ներգրավեցինք, եւ կարծում եմ, այո, մեր, եւ դա նաեւ միջազգային ներդրողների արձագանքներ պետական պարտքի կառավարման այն որակին, որը մենք ունենք, այսինքն նաեւ այսպիսի բաներ կան, որ չեն էլ նկատվում, չեն էլ արձանագրում, եւ շատ ճիշտ եք, որ դա հարկ համարիցի կարձանագրել, որովհետեւ դա ընկալվում է, որ դա տենց էլ պետք է լիներ, ոչ իրականում տենց չի, և դա նաև որոշակի աշխատանքի արդյունք է։ Շատ լավ, խնդրեմ, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը հաստատելու։ Դեմ չունենք, նախագիծը հաստատված է։ Քննարկում ենք հարցը։